Կառավարության նիստի նախորդին Արմեն Պրես պետական լրատվական գործակալությունը հայտնեց. Օրակարգում ընդգրկված է մի որոշման նախագիծ 2008-ի մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության մասին։ Դեռ 3 երեկոյան նախագիծը ընդգրկված էր կառավարության IGOV-EM կայքում, մինչդեռ այսօր արդեն այդ փաստաթուղթը հեռացված էր էջից ու նաև գործադիրի նիստի օրակարգից։ Չնայած պետական լրատվամիջոցի և կառավարության կայքի տարածած տեղեկությանը, վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը պնդում է, թե այդպիսի նախագիծ երբևէ չի էլ եղել կառավարության նիստի օրակարգում։ Օրակարգում նախատեսված չէր։ Հետևաբար նախատեսված չէր, եթե օրակարգում նախատեսված չէր։ Նիստի ընթացքում վարչապետը հետաքրքրվեց Սևանի ներկավիճակով։ Սևանա լճի հանգստյան սեզոնը բացվում է, այդպես է, չէ՞ ընդունված ասել, որ հուլիսի 20-ից է Սևանա լճի լողալու սեզոնը բացվում։ Հիմա ի՞նչ։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ հուլիսի 15-ին 11 տարբեր տարածքներից վերցրել են փորձանմուշներ և միայն երկուսում եղել են փոքր շեղումներ նորմայից, ինչը ցույց է տալիս, որ լճի ինքնամաքրման դինամիկան լավն է և մենք կարող ենք մեր քաղաքացիներին հորդորել, որ կարող են լողալ լճում։ Այն, որ ջուրը ինքնամաքրվում է, լավ է, բայց լողալու համար անհրաժեշտ անվտանգությունն ապահովված չէ։ Այս տարի լճում արդեն 6 մարդ է խեղդվել, նշում է արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը։ Մենք խնդիր ունենք լողապերի կահավորման, լողապերի, տեսեք, բույոկներ, մյուս, էսի բաներ չկա։ Այսօր պրոբլեմ է, ես խմբեր եմ ստեղծել, ամեն մի ափին մարդ եմ կանգնեցնում, հնակետեր եմ ստեղծում, որ անվտանգությունն ապահովեն մարդկանց։ Սևան ազգային պարկը միջոցներ չունի։ Ես ամեն ինչ նանելու համար, իրաց վրա է դրված դա։ Միջոցներ չկան նաև սուզորդներին վճարելու համար, առիթից օգտվելով նախարար Ցոլակյանը եւս մեկ անգամ հիշեցրեց համատարած ցածր աշխատավարձերի մասին։ Մեկ այսօր հայտարարություններ են տալիս սուզորդներ ընդունելու համար գործի, մարդ չեն կարող։ Ինչքան աշխատավարձ են ստանում։ Ցածրը ես երկու անգամ ավել եմ ասել կտամ մեր պարտեվադրումների հաշվին, որովհետեւ ընդունենք սուզորդներ։ Ինչքան կլինի։ Դա 100,000 դարմ 200,000 մոտավորապես շարքային անձնակազմի։ Քանի օր է մեկ են աշխատում իրանք։ 3 օրը մեկ։ 3 օրը 1 200,000 դրամով աշխատանքով ոչ։ Դե դա ես եմ խոստանում 200,000 է հիմա իրանց։ Հա լավ է, խոստանում եք, բայց խոստանում եք տալու եք, չէ՞ կարան ինձ լի որ խոստանաք չտա։ Չէ, տալու եմ, բայց ուրիշ բան կա, մեր ընդհանրապես աշխատավարձը ծածր դրամով։ Նիստի օրակարգում էր նաև օտարերկրացիների աշխատանք ունենալու հարցը։ Ըստ նոր համակարգի օտարերկրացիները Հայաստանում կարող են աշխատել առանց աշխատանքի թույլ տվության, եթե աշխատանքային պայմանագիրը կնքել են մինչև այս տարվա հունվարի 1-ը։ Առանց աշխատանքային թույլ տվության աշխատելու հնարավորություն կունենան նաև գիտական աստիճան ունեցող մարդիկ։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։